Այս իմ հետևորդները ինձ գրում են՝ մի հատ Աբինյանին կասեք, Աջափնյակի մետրոն լավն է, բայց մի քիչ շղկու թղթի շատ է։ Ոնց է լինելու։ Մետրոն կառուցվելու է։ Մետրոն արդիականանալու է։ Երբ։ Երբ։ Չէ, մի վայրկյան, էլ չէ, Կիմ Բաբայանի Մետրոն սկսելու է կառուցվել եկող տարի։ Պատրաստվում ենք Աջափնյակից մետրոյով գանք տուն, կենտրոն, հա։ Լավ էլի։ Ես ձեզ հարց եմ տալիս, մեր տիկնոջ, տիկին Բաբայանի խոսքերին հավատում եք։ Շատ ուղիղ պատասխանեք, հավատում եք, որ մետրո է կառուցվելու, տրանսպորտն արդիականացնելու է, նոր էստակադաներ ա լինելու, նոր ճանապարհներ ա լինելու, նոր տրանսպորտ ա լինելու, հավատում եք։ Հատիկ առ հատիկ։ Տիկին Բաբայան ջան, դու ինչ ես քեզի կրակ է գցում։ Ո՞վ է ստիպում պլասկակուպցով ձեր բերանից այդ խոսքը հանում, որ ասում եք մետրոն կառուցելու են։ Ե՞րբ։ Հեսան ե՞րբ ա։ Նայեք, ասում է հեսա։ Հեսա լինելու, հա։ Ինչ ասեմ, այդքան էլ համոզեցի, որ չասեր։